Ողջույն Factor TV-ի հյուրաքաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն է վարձես պարոն Բադալյան Արցախի հայերի բռնի տեղահանումից հետո երբ փաստացի մենք տեսնում ենք ամբողջ բնակչության մեծ մասը դուրս է եկել եւ հոսքը շարունակվում է ինչպիսի նոր ստատուս քվո է ստեղծվում հարավային Կովկասում եւ եթե ավելի մասնավորեցնենք Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները Մտնոլորտային ճնշումը խտանում է Հայաստանի ուղղությամբ Այսինքն Արցախում տեղի ունեցածից հետո մեզ համար շոշափելի հետևանքը եւ ազդեցությունը ըստ իս դա է մտնոլորտային ճնշման խտացում է լինելու Հայաստանի ուղղությամբ։ Ինչ պահանջներով ինչ օրակարգ։ Այն օրակարգերի առնչությամբ, որոնք արդեն անմիջապես վերաբերում են Հայաստան-Ադրբեջան հարաբերությանը, պաշտոնական Երևանը այստեղ ինքն էլ բարձրաձայնել է հատկապես այսպես զգայուն օրակարգերը, որ փորձ է արվում առաջ մղել այսպես կոչված անկլավների հարց, այսպես կոչված փախստականների վերադարձի հարց եւ ճանապարհների հարց։ Սրանք բարձրաձայնված հարցերն են, կա նաեւ դելիմիտացիայի, դեմարկացիայի եւ դելիմիտացիայի խնդիրը, որը շատ ավելի վաղուց գործնականում հետ պատերազմյան շրջանից սկսած կա եւ մտնոլորտային ճնշումը ըստ իս խտանալու է այս ուղությամբ։ Պարոն Բադալյան, Ադրբեջանը երբ որ Զանգեզուրի միջանցք էր պահանջում, մենք հիշում ենք, որ այսպես հայլայն մեթոդով դա տարածում էր Լաչինի միջանցքի վրա, ասելով այն ռեժիմը, որ լինելու է Լաչինի միջանցքում, նույնը պետք է տաք մեզ Զանգեզուրով, հա? Այսինքն միջանցքային տրամաբանություն են դնում։ Հայաստանը չտվեց այսպես կոչված Զանգեզուրի միջանցք, Լաչինը փակեցին եւ տեսանք շարունակությունը որն է, հա? Երբ որ այլևս Լաչինի միջանցքը որպես այդպեսին չկա, չեմ ուզում պնդել Արցախը չկա, մյուս հարցին նաեւ գանք, կարելի է նշել, որ Արանքից դուրս կգա այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը, հաշվի առնելով նաև Էրդողանի վերջին հայտարարությունը, եթե Հայաստանը չի տալիս, պետք է տա կտա Իրան։ Զանգեզուրի միջանցք կոչվածի հարցը, իսկ իրականում պարզապես Կովկասի ճանապարհների հարցը եւ հատկապես այդ հատվածի հարցը Արանքից դուրս կգա, եթե Արանքից դուրս գա աշխարհակաղակականությունը։ Իսկ աշխարհակաղակականությունը Արանքից դուրս չի գա, եւ հետեւաբար այդ հարցը կարող է ինչ-որ իրավիճակներից ելնելով ենթարկվել որոշակի տրանսֆորմացիաների, բայց դրանում հետապնդվող ռազմավարական նպատակները ես կարծում եմ փոփոխություն չեն կրելու, եւ Էրդողանի հայտարարությունն էլ մեզանում բավական այսպես մեծ ուշադրության արժանացավ, այսպես մի թաքուն հույսով, որ ուրեմն Էրդողանը մոռանում է կամ այսպես մի կողմ է դնում որևէ հավակնություն Հայաստանի ճանապարհով Թուրքիա-Ադրբեջան միանալու Հայաստանի տարածքի ճանապարհներով միանալու այս հեռանկարից իրականում ես կարծում եմ այդ հայտարարությունը պարզապես տակտիկական հայտարարություն էր ինչ որ նկատառումներից ելնելով պայմանավորված մի կողմից թե Իրան-Ռուսաստան հարաբերության հարցում որոշակի եւս մի այսպես ազդեցության փոքր թեկուս հնարավորություն ավելացնել եւ այլն, եւ թե նաեւ գուցե Արևմուտքի հետ իր Թուրքիայի հարաբերության իմաստով հասկանալով նաեւ արդեն Արևմուտք Իրան փոխհարաբերության բարդությունները։ Ես դա համարում եմ զուտ տակտիկական հայտարարություն, իրավիճակային նույնիսկ հայտարարություն։ Առավել եւս, որ այդ թեման Իրանի տարածքով Նախիջևան-Ադրբեջանը կապը, դա ամենևին նոր բան չէ, Էրդողանի շոշափած ամենևին առաջին անգամ չէ, որ հնչում է։ Ամիսներ առաջ, եթե տարածքով է, չէ՞, Իրանի տարածքով, այո, ամիսներ առաջ, եթե ոչ տարի, ապա առնվազն ամիսներ առաջ, հիմա ստույգ չեմ հիշում ժամանակահատվածը, Ադրբեջանը այցելել Իրանի պատվիրակությունը, եթե չեմ սխալվում, փոխվարչապետի գլխավորությամբ, եւ այնտեղ ստորագրվել են համաձայնագրեր եւ դարձյալ ձևակերպումները օգտագործում էին այն, ինչ որ Էրդողաններ խոսում, համաձայնագրեր Նախիջևանի եւ Ադրբեջանի կապը Իրանի տարածքով ճանապարհներով անցկացնելու վերաբերյալ, այնտեղ խոսքեր գնում ճանապարհների նորոգման, ինչ որ հատվածի կառուցման եւ այլնի մասին։ Այսինքն սա ամենևին նոր թեմա չէ, սա որևէ կապ չունի Թուրքիայի ռազմավարության հետ։ Թուրքիայի ռազմավարությունը ներառում է շատ մեծ նպատակներ այդ իմաստով,
Կովկաս, Կովկասը հետո դարձնել պլացդարմ դեպի կենտրոնական Ասիա, այդ կերպ բարձրացնել Թուրքիայի դերակատարումը ընդհանրապես աշխարհաքաղաքականության մեջ, եւ առավել եւս այսօր, երբ համաշխարհային պատերազմ է նոր աշխարհակարգի, նոր հարաբերությունների համար, Թուրքիան բնականաբար շատ ավելի մեծ ուշադրությամբ է գնալու իր ռազմավարական նպատակների հետևից, առավել եւս որ այդ նպատակները բավական այսպես հարաբերական ընկալում են ունենալու խոշոր ուժային կենտրոններում։ Անկասկած է, որ կենտրոնական Ասիայում Թուրքիայի ազդեցիկ ներկայությունը բխելու է որոշակիորեն արևմտյան շահից, որովհետև այդ գոտին դիտվելու է առաջին հերթին Չինաստանի դեմ արգելապատներ, եւ այստեղ թուրքական գործոնը ինչ որ իմաստով նույնիսկ օբյեկտիվ եւ բնական հանգամանքներից ելնելով ամենա կենսունակն է դիտվում այդ տեսանկյունից, ընդդեմ Չինաստանի եւ Ռուսաստանի ազդեցության, նաեւ որոշակիորեն Իրան, այսինքն մենք սա ընդհանրապես մի փոքր հատվածն է, այսինքն մենք գործ ունենք իսկապես շատ խորքային եւ լուրջ ռազմավարական շահերի եւ նպատակների այսպես բարդ հանգույցի հետ, հետեւաբար մտածել, որ այդ հարցը դուրս է գալիս օրակարգից, որովհետեւ Արցախում ինչ որ փոփոխություններ եղան, դա կլինի մոլորություն։ Նույնը կասեք նաեւ այսպես կոչված ադրբեջանցիների Սյունիքի ինչ որ վերաբնակեցման նպատակներ մասին, որ Ադրբեջանը ասում էր, որ եթե Լեռնային Ղարաբաղում մնում են հայեր եւ ես անվտանգություն իրավունք եմ պաշտպանում, նույնը դուք պետք է անեք այսպես կոչված ադրբեջանցիների համար, որոնք կցանկանան վերադառնալ Սյունիք, եթե Արցախը հայաթափվում է եւ այնտեղ ասենք մնում է 1000 կամ 5000 կամ չգիտեմ շատ քիչ հայեր, հա այդ դեպքում այս հարցը դուրս չի գալիս, որովհետեւ նույն ադրբեջանի տրամաբանությամբ նա այլևս չի կարող նման հայլայն պահանջ ներկայացնել։ Ես կասկածում եմ, որ Ադրբեջանի օրակարգային այդ նախաձեռնությունները կամ պահանջները ամբողջապես հայելային կապ են ունեցել Արցախի հետ, եւ այդպես է եղել բանակցային սեղանին։ Քարոշչական դաշտում գուցե մենք տեսել ենք այդպիսի դրվագներ, բայց ես չեմ կարծում, որ բուն քաղաքականության դաշտում Ադրբեջանը շարժվել է այդ հայլային դրամաբանությամբ, հակառակը Ադրբեջանը փորձել է պարզապես հնարավոր եւ անհնար բոլոր միջոցներով լցնել օրակարգը պահանջներով, մեծ, փոքր, հիմնավոր, անհիմն, լցնել օրակարգը պահանջներով եւ լայնաճակատ աշխատանք տանել միջազգային ասպարեզում այդ ուղությամբ։ Եվ ընդ որում այդ աշխատանքը ոչ թե հետ պատերազմյան այս երամյա շրջանում են իրականացնում, այլ իրականացրել են միշտ, այդ ռազմավարությամբ գնացել են միշտ, պարզապես այս վերջին տարիներին օգտվելով նաև այս համաշխարային իրավիճակից Ադրբեջանը այդ փլուզումներից, կարգերի եւ այլն եւ պայքարից, Ադրբեջանը պարզապես փորձում է շատ ավելի մեծ ինտենսիվությամբ օգտագործել այն ռեսուրսային ուժային առավելությունը, որ ինքը ունի, այդ թվում նաեւ այդ միջազգային ասպարեզում առաջ մղելու տեսանկյունից, եւ լցնել օրակարգը ինչով կարող է, հետո արդեն կտեսնի, թե ինչ կստացվի, ինչ չի ստացվի։ Ես չեմ կարծում, որ այդ հայելայնությունն է եղել դրա հիմքում։ Եվ դարձյալ ես կարծում եմ մենք լրջորեն կսխալվենք, եթե մտածենք, որ Արցախում ինչ-որ բան փակվեց, նախ ինքնին կսխալվենք, եթե մտածենք, որ փակվեց, եւ երկրորդը կսխալվենք, եթե մտածենք, թե փակվեց եւ այստեղ էլ ինքնաբերաբար ինչ-որ մի խնդիր դրա հետ փակվեց։ Դա կլինի մեծ մոլորություն, ոչինչ չի փակվել, որովհետեւ չի փակվել Կովկասի հարցը, ըստիս։ Իսկ այդ խնդիրները պետք է մենք դիտարկենք հենց Կովկասի հարցի դրամաբանությամբ եւ աշխարհական տարածման իմաստով։ Այո, Կովկասում ազդեցության, թե ով է լինելու ազդեցիկ դերակատարը Կովկասում, ով է լինելու մոդերատորը Կովկասում, կամ լինելու է մեկը, թե ինչ որ մի կոմբինացված մոդերատորություն պայմանավորվածություն է լինելու, քանի դեռ այս հարցը բաց է, իսկ այս հարցը բաց է, եւ մենք տեսնում ենք, որ նույնիսկ այսօր նոր-նոր է սկսում այդ ինտենսիվությունը Կովկասի ուղությամբ դիվանագիտական քաղաքական պայքարի ընդհուպ ռազմական հնարավոր զարգացումների ռիսկերով եւ վտանգներով, այդ դեպքում ոչ մի հարց չի փակվելու։ Հայ-ադրբեջանական, արցախյան լինի, Հայաստան-Ադրբեջան դաշտում լինի, այդ հարցերը ընդամենը միջոցներ են ուժային խոշոր կենտրոնների ռազմավարություններում։ Մեր խնդիրը տվյալ պարագայում հակամարտող կողմերի պարզապես այդ պայքարում սեփական շահերի պաշտպանության առավելագույն արդյունավետ մոդելի եւ հնարավորության հասնել։ Դիրքավորումներով, այդ տեսեք, պարոն Բադալյան, կարելի է պնդել, որ Արցախի ամբողջական հայաթափումից հետո նաեւ դուրս կբերվեն Ռուսաստանի խաղապաները, եթե կարճ ասեմ, չկան հայեր, չկան փրկելու, այսպես ասենք, կարիք, հա, իսկ նրանք
Այսպես ասենք, իրենց միսիան հենց փրկության միսիային համարում։ Այո, անկասկած, եթե այնտեղ չմնա որևէ հայ եւ հայ բնակչություն չմնա Արցախում, բնականաբար վերանում է ռուսների ներկայության անհրաժեշտությունը։ Իսկ սցենարով են գնում, որ չի մնա հայ։ Ես կարծում եմ այդ սցենարով, որ ռուսների ներկայության անհրաժեշտությունը լինի։ Ես կարծում եմ փոքրաթիվ անգամ մնալը դա կփորձեն դարձնել որպես անհրաժեշտություն։ Այստեղ ըստիս բավական բազմիմաստ է գնում են այդ սցենարով, թե չէ, ես առնվազն կարող եմ ասել, որ արևմուտքում այդ սցենարի շահագրգռությունը անկասկած արկա է, եւ ըստիս նաեւ արկա է այդ սցենարի որոշակի շահագրգռություն Ադրբեջանում, դա արդեն երևի թե կախված կլինի, թե արդյոք Ադրբեջանը կպայմանավորվի արևմուտքի հետ, թե Ռուսաստանի։ Այն որ արևմուտք Ադրբեջանը հիմա կփորձի խաղալ այս երկու ռուսական եւ արևմտյան սցենարների այսօրվա արդեն մոտիվների այդ բախման վրա եւ քաղել առավելագույնը, այստեղ կասկած չկա։ Մենք հիմա տեսնում ենք, որ Ադրբեջանը մտել է արդեն Միացյալ Նահանգների եւ միջազգային կառույցների հետ մարդասիրական դիտորդական առաքելության շուրջ քննարկումների, խոսվում է, որ Ալիևը համաձայնել է, որպեսզի Արցախում տեղակայվեն այդպիսի առաքելություններ։ Պարզ է, որ արևմուտքի համար այս առաքելությունը դիտվում է ռուսական ներկայությունը հնարավորինս չեզոքացնելու դուրս մղելու հնարավորություն կամ գործիք։ Ադրբեջանը այս պարագայում գնալով արևմուտքի հետ այդ քննարկումներին, բնականաբար փորձելու է նաև իր գինը բարձրացնել արդեն Ռուսաստանի համար այս փուլում եւ սակարկություն անել դրա վրա։ Իսկ այդ սակարկությունը անկասկած ներառելու է նաև հենց Հայաստանին առնչվող հարցեր։ Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրին առնչվող հարցեր, իմ գնահատմամբ։ Սա է ստիս այսօրվա Արցախում արդեն աշխարհակաղակական համատեքստը այս փուլում, այսինքն պայքար ռուսներին դուրս մղելու, ոնց որ այսպես ասած վերջնական եզրափակիչ ակտի համար եւ ռուսների պայքարը մնալու համար։ Հիմա տեսնենք, թե այստեղ ում մոտիվը ավելի կենսունակ կլինի։ Դարձյալ մեր գլխավոր խնդիրը այստեղ այն է, որ մենք կարողանանք առավելագույնս պաշտպանել մեր հնարավորություններն ու շահերը, իսկ այստեղ հարցեր շատ կան, նույն մարդասիրական խնդիրները, իրավունքի եւ անվտանգության խնդիրը, ես կարծում եմ սրանք հարցեր են։ Գիտեք, ես պատկերացնում եմ, այսպես եթե անգամ Արցախում չմնա ոչ մի հայ, դա մենք չպետք է համարենք փակված հարց, որովհետև ինչպես նշեցի, աշխարհակաղակականությունը կա եւ շարունակվելու է միշտ, եւ կա Կովկասի հարցը, այդ հարցում կան մեզ առնչվող ոչ պակաս կենսական եւ լրջագույն սպառնալիքներ, հետեւաբար մեր ցանկացած խաղակարտ առավել եւս հիմնավոր, իսկ մեր խաղակարտերը հենց ունեն բավական ծանրակշիռ իրավական հիմքեր, եւ այդ թվում նաեւ Արցախի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության հարցերը։ Սրանք մենք չպետք է փակված համարենք, եթե նույնիսկ բոլորը շահագրգռված լինեն այդ հարցերը փակելու համար։ Նոյեմբերին մի ճարտարապետությունը կարելի արդեն փլուզված համարել, չէ՞, պարոն Բադալյան։ Չկա մի կետ, որ պրոհայկականներ եւ իրականացա վստահության, եթե արդեն երրորդ տարին է, չէ՞, պատերազմի հենց սկսվելու լրացել, գերիների վերադարձը ամբողջությամբ տեղի չի ունեցել, ապա շրջափակումը տեսանք, մեկնաբանեցին Հայաստանից միջանցք ստանալու տրամաբանությամբ եւ այլն։ Դուք տեսնում եք այդպիսի սցենար, որ առաջիկայում Գրանադայում կայանալի քնգակողմ այդ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև, Օլաֆ Շոլց, Էմանուել Մակրոն եւ Միշել նոր ինչ-որ իրավական հիմք ստեղծվի սրանից հետո գործողությունների, որովհետև պնդել, թե մենք շարունակում ենք ապրել նոյեմբերի 9-ի իրականության մեջ, երևի կոպիտ սխալ կլինի, չէ՞։ Մեծ հաշվով այդ հիմքերի փորման առաջին քայլերը արվել են հենց դեռևս նոյեմբերի 9-ի իրականության, այսպես ասենք, ֆորմալ լինելիության պայմաններում, թեպետ հիմա էլ ֆորմալ կա, որևէ մեկը ամենեն դեպս չի հայտարել, որ այլևս դա չկա։ Ոչ ոք դուրս չի եկել։ Ստորագրողներից որևէ մեկը չի հայտարել պաշտոնապես, որ դա չկա։ Եվ ի դեպ սա շատ հետաքրքիր է, որովհետև սա շատ կարևոր է, թե ինչու չեն հայտարարել, ինչու որևէ մեկը չի հայտարել։ Դա նշանակում է, որ այդ նոյեմբերի 9-ի հայտարարության այդ դասականի խոսքով ասած մահվան մասին կարծիքները չափազանցված են, ես կարծում եմ այստեղ շատ ավելի բազմաշերտ մի իրավիճակ է։ Այդուհանդերձ այդ այլ գործընթացի, այլ իրավական, այլ
իրավաքաղաքական բովանդակություն եւ այլն բերելու process-ը սկսել է դեռևս 2021 թվականից այդ բրյուսելյան ձևաչափով։ Եվ կարծում եմ, այստեղ խնդիրն այն չէ, կա նոյեմբերի 9-ի հայտարարությունը, թե չկա, խնդիրն այն է, որ այլևս կա նաև շատ վաղուց կա այդ մյուս զուգահեռ ձևաչափը, պայմանական իմաստով նույնիսկ երկգլուխ ձևաչափը, Եվրոպա եւ Միացյալ Նահանգներ։ Սրանք ամբողջապես նույնական գլուխներ չեն, բայց զգալիորեն աշխատում են ընդհանուր ինչ-որ մոտեցումների շրջանակում, փոխ գործակցված շրջանակում, եւ դա կա, եւ Գրանադայում, այո, այդ բովանդակությունը ըստի ստանալու է նոր ալիք։ Ես երբ խոսում եի այդ մթնոլորտային ճնշման խտացման մասին, դա վերաբերում է նաեւ Գրանադային, ոչ միայն Գրանադային, բայց նաեւ Գրանադային, բնականաբար հիմա արդեն ինտենսիվանալու է աշխարհակաղակական այդ պայքարը, մրցակցությունը Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի շուրջ։ Արևմուտքը ավելի ինտենսիվ փորձելու է ստանալ այդ պայմանագիրը, հնարավորինս շուտ, բնականաբար ռուսները փորձելու են առավել ինտենսիվ խանգարել այդ պայմանագիրը ստանալու հնարավորության։ Որովհետև մինչև հիմա անգամ արևմուտքում ժամանակներ եղել են, անգամ Միացյալ Նահանգները պնդում էր, որ մենք ողջունում ենք Ռուսաստանի կառուցողական ջանքերը, նոյեմբերի 9-ից անմիջապես հետո այդ շրջանում էր, հա, որ հարավային Կովկասում կարող են լինել, եւ եթե հիմա արդեն գլոբալ հակամարտությունը պայքարը տեղափոխվել է Կովկասյան թատերաբեմ, միգուցե արևմուտքը փորձի այդ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման իրավական հիմքը, նոր հիմքը, այս Արցախի բռնի տեղահանումից հետո իր տիրույթում ստեղծել, այսինքն այլևս հայ-ռուսական ֆորմատը ակտուալ չլինի, ակտուալ լինեն ձևաչափեր, ստեղծվեն արևմտյան ֆորմատներ, նույն համանազատման հարցերի ապահովման։ Արևմուտքը կարող է փորձել, այսինքն արևմուտքը կարող է փորձել, բնականաբար արևմուտքը, երբ միջև հիմա էլ այդպես զուգահեռ, եթե իր նախաձեռնությունները տարել է, այդպես նպատակ չի ունեցել անպայման զուգահեռ տանել, խնդիրը հնարավորինս այսպես հիմնական դարձնելն է, եթե այդպես կարող ենք ասել, բայց կրկնեմ, մի բան է արևմուտքի փորձելը, մեկ այլ բան թե այդ փորձելը որքանով կստացվեն, որովհետև այստեղ միայն Ռուսաստանի խնդիրը չէ, այստեղ կա օրինակ նաև Իրանի հարցը, որը բավական հստակ հայտարարում է, որ իր համար անընդունելի է Կովկասում արտա ռեգիոնալ ներկայություն որևէ ձևաչափով, իսկ եթե դուրս մղվեն մնացած բոլորը եւ մնա արևմտյան ձևաչափը, ինչը ես տեսականում դիտարկելով այդուհանդերձ գործնականում համարում եմ անհնար, բայց հենց նաեւ այն պատճառով կա Իրանի խնդիրը, այստեղ կա Թուրքիայի խաղի խնդիրը, թուրքերը ինչպես Ադրբեջանը, պարզապես շատ ավելի մեծ մասշտաբով դարձյալ փորձում են խաղալ այս հակասությունների վրա եւ ամենևին չեն շտապում ինչ որ մի կողմում այսպես որոշում կայացնել, ծանրացնել եւ ինչ որ մի լուծման բերել։ Մենք տեսնում ենք, թե ոնց են այսպես փորձում ռուսների թույլ տեղերը եւ շահերը օգտագործել հետո արևմուտքի հետ ինչ որ փուլ պայմանավորվել եւ այլն, եւ սա ասցից շարունակվելու է, եւ այստեղ են նաեւ մեզ համար վտանգներն ու մարտահրավերները։ Ձեր կարծիքով, եթե Ռուսաստանի մասին խոսենք, Արցախյան համատեքստում սխալ չէր համաձայնվելը կամ թույլ տալը 2020 թվականի 44-օրյա պատերազմով փոխել այդ 30-ամյա գրեթե ստատուս քվոն, հա, այսինքն Ադրբեջանը հաղթեց, հետո Արցախը շրջափակեց, հետո տեսանք արդեն պատերազմով ստեցան վերահսկողություն հաստատեց Ռուսաստանը, պաստորեն այդ 44-օրյան տեղի ունեցավ ուկրաինական պատերազմից 2 տարի առաջ, հա, եւ կային գնահատականներ, որ փորձում է Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ այսպես իր թիկունքը ապահովել, հետագայում նրանց միջոցով նույն ճանապարհների, էներգետիկ ուղիների խնդիրներ լուծել, բայց ստացվեց այնպես, որ ինքը Ուկրաինային դեռ չի հաղթել այս 1.5 տարվա ընթացքում եւ չկարողացավ պահել իր դիրքը փաստորեն Արցախում։ Բանը բանից անցավ եւ այսօր ինքը դա ասեցիք, ես այս իրավիճակում, այս իրավիճակի վերաբերյալ իմ գնահատականը ես առիթներ ունեցել եմ ասելու, սա ես կարծում եմ մենք բախվել ենք շատ ավելի բարդ process-ի, շատ ավելի բազմաշերտ process-ի։ Մեզանում սա պարզապես ներկայացվում է զուտ ռուս-թուրքական պայմանավորվածություն ասվածով, բայց իմ գնահատմամբ շատ ավելի բարդ process էր, եւ այստեղ ակնհայտ էր, որ ռուսները փորձում էին այդ ստատուս-կվոն փոխել խաղաղ տարբերակով, Կազանյան պլան,
գիտեմ, այլ պլաններ եւ իրենց համար շատ ավելի շահեկան ստատուս քո ստանալ, այսինքն վերադարձնելով հանձնելով Ադրբեջանին որոշակի շրջաններ, այդուհանդերձ իրենց ներկայությունը պահպանել լղիմ տարածքում եւ ոչ թե Ստեփանակերտ եւ Ստեփանակերտից մի քիչ վերև։ Եվ այս տեսանկյունից ռուսները սակայն չկարողացան դա անել, որովհետև կային օրինակ արևմուտք եւ թուրքեր, որոնք բնականաբար չէին թույլ տալու, որպեսզի ռուսները այս ռեգիոնում վերհաստատեն իրենց գերակադերը հայ-ադրբեջանական հակամարտությունը լուծելով, ինչպես որ ռուսները բնականաբար թույլ չեն տալու, որպեսզի արևմուտքը լուծելով հաստատի իր գերակադերը։ Երբ Ռուսաստանին թույլ չի տրվում խաղաղ ճանապարհով կարգավորել այդ process-ը, այդ հակամարտությունը, եւ Ադրբեջանը չի համաձայնում, որովհետեւ կա Թուրքիա, որը բնականաբար թույլ չեր տալու Ադրբեջանին համաձայնել, Թուրքիան ունի իր հավակնությունները, ես նշեցի այդ լայն ռազմավարությունը։ Թուրքիայի համար Կովկասը կարևորագույն նպատակ էր, եւ ես սա տեղավորվում էր նաեւ արևմտյան նպատակների մեջ, Թուրքիայի միջոցով թուլացնել Ռուսաստանին, Թուրքիային մղել դեպի Կովկաս եւ Ռուսաստանին մղել թուրքերի հետ պայմանավորվել, կիսել Կովկասը եւ այլն։ Ես կարծում եմ տեղի ունեցավ այս բարդ process-ը, ռուսները ինչ պետք է անեին, կամ պետք է կոշտ ուժով հակադարձեն, եւ սա նշանակում է պատերազմի մեջ մտնել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, որին իրենք չեն գնա բնականաբար։ Եվ չգնացին։ Շատ պարզ էր, եւ ինքս այդ մասին խոսել եմ դեռ 10 տարի առաջ, որ չեն գնալու, եւ սա պարզից պարզ է։ Եվ Հայաստանը մնաց մենակ, եւ ոչ միայն չգնացին, այլ գնացին պայմանավորվելու, այսինքն ճիշտ է, պայմանավորվում են արդեն իրենց համար շատ ավելի նվազ շահեկան պայմաններով կամ վատ պայմաններով, ըստեյության անկումային տրամաբանություն ենթադրող պայմաններով, բայց սա է տարբերակը, կամ պայմանավորվում են ինչ որ բան փրկում են, որպեսզի շատ ավելին չկորցնեն, կամ գնում են պատերազմի։ Այսինքն ստատուս քվոյի փոփոխությունը միտումնավոր չէր արված, թե արված էր 20 թվին։ Արված էր միտումնավոր։ Փոփոխությունը արվեց պատերազմով, այսինքն թուրքերը շատ լավ պատկերացնելով, որ իսկապես լավագույն պահն է այդ պատերազմը սկսելու, եթե դիտարկենք շրջան այդ պատերազմի, կորոնավիրուս, որը կանգնեցրել էր գործնականում համաշխարհային դիվանագիտությունը, եւ այդ թվում նաեւ արցախյան կարգավորման գործընթացը, շատ է խոսվում այն մասին, որ գործընթացը մտավ փակուղի Հայաստանի առավելապաշտական դիրքորոշումների պայմաններով, պատճառով եւ այլն, դա ամենևին այդպես չի եղել, եւ գործընթաց կար ընդհուպ 2020-ի հունվար, եւ սպասում էր մարտին նոր շրջան։ Բայց կորոնավիրուսը փաստացի կանգնեցրեց համաշխարհային ամբողջ դիվանագիտությունը, դրան զուգահեռ գեր լարվեցին ամերիկա-իրանյան հարաբերությունները, տեղի ունեցավ գեներալ Սոլեյմանի սպանությունը 20 թվականի հունվարին, դա արմատապես փոխեց իրավիճակը մերձավոր արևելյան դաշտում, իսկ Կովկաս եւ մերձավոր արևելք դրանք շղթայական օրգանական անվտանգային այսպես տարածություններ են, եւ սրան գումարենք նաեւ մի շարք այլ գործընթացներ աշնանը մոտ 2020-ին, եւ մենք տեսնում ենք, որ դա ամենապատեհ պահն էր պատերազմի հնարավորությունը տալ Ադրբեջանին, իսկ ռուսները չունեին այդ կասեցնելու հնարավորությունը, պետք է գնային արդեն կամ Հայաստանի հետ պատերազմում են, ինչը կրկնեմ չէին անելու, շատ պարզ է, եւ սրա մասին խոսվել է շատ, կամ պետք է պայմանավորվեն արդեն, դնեն իրենց շահը, պայմանավորվեն, եւ պայմանավորվեցին բաժանել արդեն Արցախը երկու մասի, ես կարծում եմ իրենք էլ շատ լավ պատկերացնում էին, որ այդ պայմանավորվածությունը ամենևին իրենց օգտին չէ, բայց կրկնեմ, կամ պատերազմում ես, կամ գնում ես թուրքերի հետ պայմանավորվելու, այս մեխանիզմն է աշխատել, սա չի նշանակում, շատ դեպքերում սա դիտվում է որպես ռուսների արդարացում, այստեղ արդարացման խնդիր չկա, այսինքն առավել եւս բոլորիս համար շատ պարզ է, զգալի մասով շատ պարզ է իրավիճակը, կան խնդիրներ քաղաքականության տիրույթում, որոնք մենք պետք է հասկանանք, թե process-ները ինչպես են հասունանում, որպեսզի մենք ոչ թե համարենք չես այդքան էլ վատը չի ինչքան թվում էր, ոչ, որպեսզի մենք հասկանանք այդ process-ները էլ ինչպես կարող են ծավալվել, որովհետև այն, որ ոչ մեկը մեզ համար Ադրբեջանի եւ Թուրքիայի դեմ չի կրվել, այդ թվում ռուսները, սա պարզից պարզ էր, բայց մեզ պետք է նաեւ հասկանալ, թե դրանից բացի ինչ process-ներ են հասունանում, ինչ տրամաբանությամբ, ռազմավարական շահերի եւ հետաքրքրությունների ինչ բախումով։ Դե, այդպես էլ որևէ։ Եվ հիմա մենք տեսնում ենք շարունակությունը, ռուսները արդեն մտան ուկրաինական պատերազմի մեջ, և դա էլ ավելի սահմանափակեց նրանց հնարավորությունները, էլ ավելի բարձրացրեց Ադրբեջանի և Թուրքիայի նշանակությունը իրենց համար, այդ պատերազմը ընդհանրապես նաև արևմուտքի համար բարձրացրեց Թուրքիայի և Ադրբեջանի նշանակությունը, մենք սա տեսել ենք փաստերով, այսինքն
Ադրբեջանի հետ կնքվեցին պայմանագրեր, էներգետիկ նոր պայմանագրեր, Ադրբեջանը հայտարարվեց ամենավստահելի գործընկեր։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը այն ինչ որ արել է օգտվելով այդ միջազգային իրավիճակից եւ այդ իրավիճակից բխող կոնսենսուսային միջավայրից։ Մեծացնելով իր կարևորությունը եւ դերը։ Ինքը այդքան չմեծացրեց ինքը, որքան իրավիճակը եւ միջավայրը բերեցին այդ դերի որոշակի գործակիցների աճի։ Մենք խոսել ենք հայ-ռուսական հարաբերությունից, բայց մինչեւ անգամ որ Արցախյան թեմայի մեջ ենք, հա, տեսեք, տարիներ շարունակ 90-ականներից մինչեւ վերջին շրջանը Հայաստանում զուտ այսպես թեզերի մակարդակում եւ թե անխոցելի էր այն, որ Արցախի անկախության գաղափարից այն կողմ մենք որևէ բան պետք է չստանանք, հա, այսինքն դա այդ առավելագույն դիրքավորումը դրվում էր։ Դուք տեսնում եք մի սցենար, երբ որ Արցախի փաստացի հայաթափումից հետո մեր քաղաքական դիսկուրսում հիմա էլ մի քիչ ուրիշ բան է գործ ունենանք, հա, մրցեն թե ով ավելի շուտ կազատագրի Արցախը Ադրբեջանից, այսինքն անտեսելով, այսպես ասենք, իրական Հայաստանի Հանրապետությունը, որը ունի իր խնդիրները եւ այլն եւ այլն, այսինքն Հայաստանի օրակարգը շարունակի դուրս մղվել, այսպես ասենք, առաջին պլանից։ Արցախը երբեք չի հակասել իրական Հայաստանի Հանրապետության օրակարգին, այլ հարց է, որ այդ տրամաբանության մեջ ավելի շատ պաթոսը եւ ռոմանտիզմն է բերվել, բայց գործնականում այն երբեք չի հակասել։ Եվ ցավոք սրտի մենք հիմա դա տեսնում ենք, այսինքն մենք տեսնում ենք, որ Արցախի գրեթե ամբողջապես կորստի պայմաններում մենք բացարձակապես ավելի հեշտ միջավայրում չենք հայտնվել եւ մեր անմիջական ռիսկերը բացարձակապես ոչ մեն չեն փոխվել, այլ հակառակը դրանք խտանալու են, որովհետեւ նշեցի, որ այստեղ Կովկասի հարց է, այստեղ ոչ Արցախի հարց է, ոչ Հայաստան-Ադրբեջանի հարց է։ Իմ հարցը ավելի շատ ոչ իրական, այո, ռազմահայական, իրական Հայաստանի Հանրապետության այդ հանգամանքը, մենք պետք է ունենանք իրական քաղաքական ուժեր, որպեսզի խոսենք իրական Հայաստանի Հանրապետության օրակարգի մասին։ Մենք ցավոք սրտի երկու տասնամյակից ավելի մեծ հաշվով ունենք ոչ թե իրական քաղաքական ուժեր, այդ process-ը ոչ թե գնացել է քաղաքական համակարգի կայացման, քաղաքական արդիականացման դրամաբանությամբ, այլ բիզնեսի եւ քաղաքականության անմիջական ուղիղ ծերտաճման եւ քաղաքականությունը դարձել է պարզապես բարի բուն իմաստով բիզնեսի մի տեսակ։ Եվ ներառվել են նաեւ քրեական էլեմենտներ քաղաքականության մեջ։ Այս պատկերը որոշակիորեն տրանսֆորմացվեց 2018-ից հետո, բայց մենք դարձյալ չստացանք իրական քաղաքականություն, այսինքն այն ինչ որ կար, ինչ որ ձևի փոխվեց, փլուզվեց, չգիտեմ, տրանսֆորմացվեց, բայց իրական քաղաքականությունը այդպես էլ չեկավ, իսկ խնդիրը այն չէ, որ կար նախկինը, խնդիրն այն է, որ չկար արդիականը եւ առ այսօր այդ արդիականը չկա։ Եվ քանի դեռ այդ արդիականը չկա, մենք պարզապես կարող ենք այսպես հռետորաբանության մակարդակում խոսել իրական Հայաստանի Հանրապետության շահերի մասին, եւ հիմա մենք հասել ենք մի շատ ավելի վտանգավոր մտայնության, այ հենց դա, որ մենք այս վերջին շրջանում ավելի ու ավելի շատ լսում ենք այդ պատկերացումը, որ Արցախի հարցում ճիշտ է, կան խնդիրներ, մարտահրավերներ, մեր հայրենակիցներին սպառնացող եւ այլն, բայց դա իրական Հայաստանի Հանրապետության հետ կապ չունի, հանուն Հայաստանի Հանրապետության մենք կարող ենք սեղմել ատամները եւ ասենք համակերպենք այն ամենին, ինչ կատարվում է Արցախում։ Սա առավել վտանգավորն է, եւ մենք տեսնում ենք, թե ինչքան խորքային վտանգներ կան այդ ամեն ինչի տակ։ Իմ հարցը հենց այդ պաթոսի եւ ոչ հաշվարկված քաղաքականության պաթոսը տեղափոխվում է արդեն Հայաստանի Հանրապետության դաշտ, այսպես ասենք։ Մենք տեսնում ենք պաթոսով ինչ որ հայտարարություններ ինքնիշխանության մասին, անկախության մասին, որոնք բացառապես քարոշչական նպատակ հետապնդող հայտարարություններ են, որտեղ ինքնիշխանությունը այդ հայտարարություններով չէ։ Ինքնիշխանությունը պետական էֆեկտիվությամբ է։ Ինքնիշխանությունը ավելի շատ սիրում է լրություն եւ ավելի շատ աշխատանք եւ հնարավորինս էֆեկտիվ աշխատանք։ Ինչ է կատարվում հայ-ռուսական հարաբերությունը այսօր։ Քանի հայ-ռուսական հարաբերությունը համաշխարհային իրողություններից ելնելով նաեւ մոտենում է, այսպես իր ճգնաժամի առավելագույն դրսևորման շրջանին կամ արդեն այդ շրջանում է, բայց այդ ճգնաժամը հասունացել է ոչ թե հիմա, ոչ թե պատերազմից հետո, ոչ թե 2018-ից հետո, այլ սկսել է հասունանալ գործնականում 2000-ականներից, երբ Ռուսաստանը
լուծելով իշխանության հարցը, հետ Ելցինյան իշխանության հարցը, այդտեղ լուծում գտավ Ռուսաստանի մեծապետական հավակնությունները վերականգնելու գաղափարախոսության տեսքով, իսկ այստեղ Ադրբեջանը արդեն եւ նաեւ Թուրքիան բնականաբար տարբեր դրամաչափով եւ աստիճանով դառնալու էին կամ լինելու էին Ռուսաստանի առանցքային գործընկերային ուղություններից մեկը, լինելով միաժամանակ նաև մրցակցային ուղություն, այսինքն այստեղ սրանք զուգահեռ շերտեր են, բայց կրկնեմ, կա հետևյալը, կամ դու մրցակիցների ճնշում ես ուժով, կամ դու նրանց հետ ինչ-որ պայմանավորվելով ես հարցեր լուծում, քանի որ Ռուսաստանին չէր շահեկան չէր ուժով գնալ, որովհետև այստեղ լուրջ խնդիրներ կան, Թուրքիան ի վերջո ՆԱՏՕ-ի անդամ եւ սա ամենևին երկրորդական գործոն չէ, պետք էր գնալ պայմանավորվելով, եւ ռուսները 2000-2001 թվականներից սկսեցին բավական լուրջ պայմանավորվածությունների գնալ Ադրբեջանի հետ, եւ հայ-ռուսական այդ ճգնաժամ ասվածի առաջին խութերը մենք կամ գուցե քչերը մեզանից նկատում էինք 2004-5 թվականներին, այսօր շատերը չեն հիշում, որովհետեւ այն ժամանակ Facebook չկար, ինտերնետը զարգացած չէր, շատ բան չէր մնում փոխանցվում, այն ժամանակ կար որոշակի լարվածություն հայ-ռուսական հարաբերություններում, ընդհանրապես երբ որ Հայաստանի Հանրապետության նախագահի խոսնակը 2004-5 թվականներին հայտարարում էր, որ Ռուսաստանին պետք է մտահոգի Հայաստանում հասարակության վերաբերմունքը իր հանդեպ. Այսինքն, այս ամեն ինչը եղել է, եւ հետո մենք տեսել ենք քայլ առ քայլ զարգացում, Սերժ Սարգսյանի նախագահության շրջանում արդեն շատ ավելի այսպես ցցուն դրսևորումներ կային, այդ ճգնաժամի հիմքում շահերի, պատկերացումների հակոտնյա լինելն է, այն ինչը սպառնալիք է դիտվում հայկական անվտանգության պատկերացումներում, ռուսական ռազմավարության մեջ դիտվում է առնվազն տակտիկական գործընկերության կարևոր ուղղություն, այստեղ առաջանում է ճգնաժամը, ճգնաժամը ենթադրում է ոչ միայն զենքի վաճառքը, շատ-շատ օրինակներ, այո, նաև զենքի վաճառքը, եւ այստեղ օրինակները շատ-շատ են, թե արևմտամետ Նիկոլ Փաշինյանը եկավ փչացրեց հայ-ռուսական հարաբերությունը, ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը այսպես տենց հաստատված կնիքով արևմտամետ դիրքավորում ունի, ես կարծում եմ պարզապես Փաշինյանը փորձում է հիմա ինչ-որ լուծումներ գտնել, որտեղից որ կկարողանա, իսկ այն փոխհրաձգությունը հայ-ռուսական հարաբերությունը որտեղի է ունենում, ես կարծում եմ դրանք երկուստեք այսօրվա վիճակով այդ ճգնաժամի խորքային պատճառներով հանդերձ, դրանք երկուստեք փոխ այսպես ընդունելի մոտեցումներ են, այսինքն Հայաստանի իշխանությունը այդ կերպ փորձում է պատասխանատվությունը դնել Ռուսաստանի վրա եւ նաեւ դրա շնորհիվ ներսում իր համար ապահովել քաղաքական հասարակական այսպես մոբիլիզացիա քաղաքական բազայի իմաստով, որովհետեւ այլ ռեսուրս գրեթե չի մնացել իր համար քաղաքական այդ վստահության տեսանկյունից, եւ այդ համատեքստում բերել առաջին պլան ինքնիշխանության անկախության այս քարոշչական դրսևորումը, ռուսների համար էլ Նիկոլ Փաշինյանն է դարձել ալիբի, այսինքն ռուսները մեծ հաշվով այլ անելիք կամ այլ տրամաբանություն չեն աշխատեցնելու այստեղ, այս ռեգիոնում գործելու են ինչպես գործել են, հետևաբար իրենց համար լավ է, որ կա ալիբի Նիկոլ Փաշինյանը, եւ կասեմ, որ Նիկոլ Փաշինյանը մեզ հետ հարաբերությունը փչացնում է, տանում է Հայաստանը արևմուտք, եւ դրա համար մենք Հայաստանին չենք պաշտպանում, սա էլ իրենց համար է հարմար ալիբի, ուղղակի պայթյունը լինելու է, թե չէ այդ հարաբերությունը, թե չէ, խնդիրը դա է, այս ընթացքը հասկանալի է, սա իհարկե վտանգավոր իրավիճակ է, այսինքն երբ պատասխանատվության այսպիսի պինգ-պոնգի տրամաբանությունը աշխատում կարևորագույն խաղացողներից մեկի միջև, եւ միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ այլ պատասխանատվության այլ մեխանիզմներ չեն էլ ձևավորվում, Նիկոլ Փաշինյանի այդ արևմտյան հայտարարությունները կամ հակառուսական ինչ-որ քայլերը Հայաստանի իշխանության որ արվում են, չակերտավոր հակառուսական, որովհետև ես նշեցի, որ այստեղ շատ ավելի հարաբերական եւ բազմաշերտ վիճակ է, բայց այդ գործողությունները միտված են նրան, որպեսզի արևմուտքին արևմուտքը եւս դրվի պատասխանատվության առաջ, որ մենք տեսեք քայլեր ենք անում եւ դուք էլ պետք է քայլեր անեք մեր անվտանգության համար, բայց այնտեղից էլ այսպես կարողանում են շատ հանգիստ հետ մղել, ասում են, որ ձեր անվտանգությունը Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ պայմանավորվելն է, պայմանավորվեք եւ դա արդեն գերաշխավորի ձեր անվտանգությունը, այլապես փաստացի մեզ ոչ մի էական բան չի առաջարկվում, եւ դրա պարզ վկայությունը նախագահ Բայդենի նամակն էր, վերջին նամակը Նիկոլ Փաշինյանի, որտեղ նշում էր, որ աջակցում են խաղաղության ձգտմանը Հայաստանի, որը գերաշխավորի սուվերենություն, անկախություն, ժողովրդավարություն եւ այլն, սա է պատկերը իմ գնահատմամբ, եւ այս պատկերն է իհարկե, որ բավական մտահոգիչ
միջավայր է ստեղծում Հայաստանում եւ դրա շուրջ։ Շնորհակալություն կհետևենք պարոն Բադալյան։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել են քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանին։Որոնք են հղի կնոջ աշխատանքային իրավունքներն ու արտոնությունները։ Աշխատող կինը գործատուին ներկայացնում է տեղեկանք հղիության մասին։ Գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող կնոջն ազատել աշխատանքից, մինչև հղիության և ծննդաբերության արձակուրդի ավարտը գումարած 1 ամիս։ Հղի կնոջ և մինչև 1 տարեկան երեխա խնամող աշխատողի պահանջով կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Անհրաժեշտության դեպքում հղի կինը կարող է բժշկական հետազոտություն անցնել աշխատանքի ժամին։ Արգելվում է հղի կնոջը պարտադրել մեկնել գործուղման, իրականացնել արտաժամյա աշխատանք, հերթապահություն, ներգրավել օրենսդրորեն սահմանված ծանր առանձնապես վնասակար աշխատանքներում։ Վտանգավոր գործոնների վերացման հնարավորություն չունենալու դեպքում գործատուն պարտավոր է կնոջը նրա համաձայնությամբ փոխադրել այլ աշխատանքի կամ տրամադրել լրացուցիչ վճարովի արձակուրդ։ Աշխատող կանանց տրամադրվում է 140 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 70-ը ծննդաբերության։ Բարձ ծննդաբերության դեպքում հատկացվում է 155 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 85-ը ծննդաբերության։ Միաժամանակ մեկից ավելի երեխաներ ունենալու դեպքում տրամադրվում է 180 օր արձակուրդ, որից 70 օրը հղիության, 110 օրը ծննդաբերության։ Նորածին որդեգրած կամ խնամակալ նշանակված, ինչպես նաև փոխնակ մոր միջոցով երեխա ունեցած աշխատողին, երեխայի կենսաբանական մորը տրամադրվում է արձակուրդ երեխայի ծնվելու օրվանից մինչև 70 օրական դառնալը։ Երկու և ավելի երեխայի դեպքում արձակուրդը տրամադրվում է մինչև նորածինների 110 օրական դառնալը։ Երեխայի ծննդից հետո 30 օրվա ընթացքում երեխայի հայրը ևս կարող է հնգորյա վճարովի արձակուրդ վերցնել։